սկսիկ կենտրոնները։ Եվ ընդհանրապես հեղափոխությունը մեր երեխաներին ասում է մի բան. Դուք կարող եք փոխել աշխարհը։ Դուք կարող եք փոխել աշխարհը բարես բուն իմաստով։ Եվ այս կենտրոնների, այսպիսի նախագծերի հեղափոխության գաղափարական իմաստը եւ առանց հենց դա է օգնել մեր երեխաներին, պատանիներին, մեծահասակներին, բոլորի գոներան հավատան, որ իրենք կարող են փոխել աշխարհը։ Եվ իմանան, որ աշխարհը փոխելուց առաջ իրենք պետք է փոխեն իրենք իրենց։ Իրենց ամիջական շրջապատ, ամիջական միջավայր։ Եվ կառավարության դերը եւ առաջնորդության դերը հենց դրա մեջ է, որպեսզի կարողանա օգնի մարդկանց, ստեղծի պայմաններ, ենթակառուցվածքներ, որ մարդիկ հավատան իրենք իրենց, կարողանան իրենք իրենց վրա աշխատել։